Իգորց, Իշաքաղաքի։ Իգորց ու Իշաքաղաքի խոստումը Պալասանյան Թաշենքի ու ԿՊ-ի կողմից դժվեց հուշագրի չեղարկումով։ Ամիսներ առաջ խզված հուշագրին հաջորդեց երկու ուժերի արճակատումները ավագանու նիստերի օրակարգային տարբեր հարցերի շուրջ։ Սամվել Պալասանյանի որդուց հերպակալության օրվանից իրավիճակն ավելի սրվեց։ Նախ Պալասանյան Թաշենքի ավագանիները չներկայացան նիստին, հետո նաև ակտիվ քննարկումներ ծավալվեցին Թաշենքի ամբողջ կազմի, այդ թվում համայնքապետի կողմից մանդատներից հրաժարվելու շուրջ։ Սա շրջանառվող նորությունների մասով, իսկ արդեն պաշտոնապես Պալասանյան Թաշենքի ավագանու ցուցակում ընդգրկված, բայց դեռ մանդատ չստացած 6 անձանցից 5-ը ինքնաբացարք է ներկայացրել, որը թիվ 31 ընտրատարածքային հանձնաժողովը հոկտեմբերի 25-ին քննեց և քվեարկությամբ հաստատեց։ Դեմ ֆերանբաջ չկա, որոշումը ընդունված է։ Թաշենքից սեփական թիմումին համաձայն լիազորությունները դադարեցնում է նաև Գյումրու փոխքաղաքապետ Սուրեն Չանոյանը, որն այս պահին գտնվում է տնային կալանքում։ Գործող ավագանու անդամների, եթե ինքնապացարգ են հայտնում, դա ընդունում է համայնքի ղեկավարը, իրենք ներկայացնում են համայնքի ղեկավարին, համայնքի ղեկավարը արձանագրություն է կազմում, այդ արձանագրությունները, քանի հատ որ եղավ, ուղարկում է մեզ, մենք ընդունում ենք դա իգիտություն և հեշտական հաջորդ համարին, եթե այդպիսի կան, տրամադրում ենք մանդատ, եթե չկան, այդ տեղերը մնում են թափուր։ Նշենք, որ մեկ թեկնածու է մնում Թաշենքի ցուցակում, ով ավագանու անդամ չէ և ինքնաբացարքի թիմում չի ներկայացրել, քանի որ երկրում չէ։ Այսինքն, եթե Պալասանյան Թաշենքը վայրտենի մանդատները, այդ մեկ թեկնածուն կստանա իր մանդատը և 13-ը կմնա թափուր։ Ինքը ինքնաբացարք չի հայտնի ու ինքը մնում է ցուցակում։ Չնայած վերջին օրերին քաղաքում թիվ 1 քննարկման թեման Թաշենքի ավագանու ամբողջ կազմի մանդատներից և քաղաքի կառավարումից հրաժարվելն է, բայց ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ պարզվեց, որ այս մասին անտեղյակ է վարչապետ Փաշինյանը։ Հարցի համար ես կներեք, ի՞նչ ա պատահի Գյումրիում։ Ասում ի՞նչ է կատարվելու Գյումրիում, Պալասանյան Թաշենքը հանձնելու է իշխանությունը և իմ կարծիքով դուք արդարդ ընտրության եք գնալու։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Մինչ Պալասանյան Թաշենքը լռում է և մամուլը սպասում է քաղաքական ուժի հայտարարությանը, Գյումրիում ակտիվ քննարկվում է քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատարի Կարեն Սարուխանյանի անունը, ով մեզ որոշ մանրամասներ ներկայացրեց։ Քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչությունը այդ մասով քննարկում ունեցել է և դիշ որոշում ունի վարչությունը, բայց որ իրադարձություններից առաջ ընկնել այս պահին չենք ուզում։ Մեր կուսակցությունը մոտեցում ունի, որ առհասարակ տարածքային կազմակերպությունների նախագահները դիտարկում են որպես տվյալ տարածքում քաղաքական առաջնորդ և հետևաբար այդ մոտեցման կոնտեքստում որոշում ունենք, այսպես ասեմ, բայց այդ որոշումը հարաբերական ենթակա չէ, քանի որ իրադարձությունները այս պահին դեռ չգիտենք, թե ինչպեսի զարգացում են ունենալու։ 31 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Ղազարյանի խոսքով էլ հանձնաժողովը Պալասանյան Թաշենքի գործող ավագանու անդամներից մանդատները վայրտնելու մասին դեռ թիմումներ չի ստացել և արտահերթ ընտրությունների ժամկետներ նշել չի կարող։